Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Մենք պիտի այսօր ուշի-ուշով հետևենք զարգացումներին ռուս-ուկրաինական եւ այդտեղից էլ ածանցող ռուս արևմտյան, որովհետեւ հապկի, մենք դրան սկսեցինք խոսակցությունը, հապկի անդամ լինելով մենք չենք կարող այս հակամարտությունից դուրս մնալ, մեզ հաստատ ներքաշելու են կամ մեր հարաբերությունները կվատանա Ռուսաստանի հետ, երբ որ մենք ասենք չէ, բայց մենք միևնույնն է պիտի ասենք չէ, թող վատանա, այսինքն չպիտի ներքաշվի։ Չարյաց փոքրագույնն է, ամենակարևորը։ Այո, չարյաց փոքրագույնն է, այսինքն որտեվ ներքաշվել, ասում եմ, ոնց չներքաշվելով մենք կարողանանք Գյումրի ռուսական բազան մի տեսակ դուրս պահել այդ հարվածից, ներքաշելով մենք արդեն լրիվ կողմ ենք լինելու եւ մի փաստարկ եւս Գյումրի ռազմաբազային հարվածելու օգտին ախոսալու։ Իրականության մենք չգիտենք, չէ՞, ռուսական ռազմաբազայում ինչ կա։ Այնտեղ կարալնի քիմիական տիպի զենք, այսինքն եւ այլն, բակտերիոլոգիական։ Մենք ենթադրում ենք, որ գիտենք ինչ կա, բայց այսօր մեջ մեր մուտքը այնտեղ փակ է, այսինքն այդ հարվածը ինչի կբերի, չգիտենք։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդների։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։